Az önce bu dağın arkadaki zivat basmayı bağlı Եթե իհարկեն փոքրիկ վերապահման փորձ չեն կարող, որ եթե այդ պահին պատգամավոր հանցագործություն չի կատարվում, որտեղ այդ հնարավորությունը կա։ Հիմա իմ տեղեկությամբ իր ելույթից հետո դուք նկատեցիք, որ պարոն Ծառուկյանը հարցերին էլ չպատասխանեց, հրաժարվեց լսել հարցեր եւ դուրս եկավ դահլիճից։ Իմ տեղեկությամբ ինքը մոտեցել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին եւ ասել, որ ուզում է գնա ազգային անվտանգության ծառայություն, ըստ երևույթին իրենց երեք սկսված զրույցը շարունակելու։ Միարքյան, հիմա շատ լավ, ինչու են եկել, ինչու չեն եկել, այդ հարցը հնարավորություն ունենակ ուղղել ազգային անվտանգության ծառայության ղեկավարությանը, վստահ եմ առիթ կլինի իր հետ եւս կհանդիպեք։ Կարող եմ ասել միայն այն, ինչը գիտեմ եւ ինչը ըստ էության արեցի։ Գուցե ունեցել են ինչ-որ օպերատիվ տվյալներ, գուցե մտածել են, որ պետք է վերահսկել, որպեսզի որևէ ապօրինություն չլինի, չգիտեմ, գուցե ինչ-որ տվյալներ ունեցել, հա։ Բայց փաստը նրանում է, որ պարոն Ծառուկյանը, եւ դուք ինքներդ տեսել եք, ինքն իր կամքով դուրս է եկել դահլիճից եւ ինքն է մոտեցել եւ ցանկություն հայտնել գնալու այնտեղ։ Պարոն Միրզոյան, ԲՀԿ-ականները պնդում են, որ իրենց պայքարը չի դադարելու, եւ այսօր Գագիկ Ծառուկյանն էլ մեր հարցին պատասխան ասաց, որ եթե անգամ իրեն կանանավոր են, ամբողջ ժողովուրդը իր համակիրները շարունակելու են պայքարը, մյուս կողմից էլ խոսեցին դատախազին անվստահություն հայտնելու մասին։ Ինչպես կարձագանքեք սրան և արդյոք հետագայում խնդիրներ չեք տեսնում այս առումով, զարգացումների առումով, հատկապես հաշվի առնելով, որ երկրում համավարակ է ի վերջո։ Լավ, պայքարը շարունակելը, պիտի հասկանանք ինչ պայքարի մասն է խոսքը։ Մենք գիտենք, որ որևէ անձի, եթե եկեք այդ բանը չանենք, էլի դեռ չքվեարկություն չավարտված, որևէ կանխարգելածով չառաջնորդվենք, բայց եթե լինի ազգային ժողովի համաձայնություն եւ Գագիկ Ծառուկյանը ի վերջո զրկվի ազատությունից, պիտի լինի դատական գործընթաց, այնպես չէ։ Եվ ինչպես ցանկացած այլ դատական գործընթացի պարագայում, եւ Գագիկ Ծառուկյանը, եւ որևէ այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նրա կողմնակիցները հնարավորություն ունեն շարունակել պայքարել տվյալ անձի ազատության համար, այնպես ինչպես դա թույլատրում է օրենսդրությունը։ Դրանք եւ փաստաբաններն են, եւ չգիտեմ, գուցե աջակիցներ կամ համախոհների խումբ կովքեր հավատացած են, որ անմեղություն կա այդ տվյալ անձի եւ անհրաժեշտ են գտնում ինչ-որ պաստառներ։ Հայաստանը, փառք Աստծո, ազատ եւ ժողովրդավարական երկիր է, եւ այստեղ այդ ազատությունը չեն կարող սահմանափակվել։ Անշուշտ կա համավարակի, կորոնավիրուսի համաճարակի գործոնը, եւ այս արտակարգությունը, համավարակի բռնկման պայմանված արտակարգությունը, որոշակի շտկումներ է մցնելու բոլոր քաղաքացիների վարկում, այդ թվում եւ հիմա իմ եւ ձեր ձեզնից յուրաքանչյուրի վարկում եւ ազատություններում որոշակի սահմանափակումներ մցրել են։ Մենք չենք կարող սա անտեսել, եւ ինչ ենք մենք հիմա բոլորս դիմակ կրում, եւ պետք է նաեւ այդ իրողությունները հաշվի առնենք։ Այս քաղաքական, իրավական, այսպես սահմանափակում, որ չգիտեմ, դուք հարցեցիք պիտի պայքարեն, ոստուսիրում։ Պարոն Միրզոյան, եթե 57 պատվանին ուրիշ կուսակցություն կաշարտ չի բաժանել։ Գիտեք, այդ հարցը դատախազին էլ տվեցին, ես լիահույս եմ, որ դուք հետևում եք ամբողջ հարցու պատասխանը և դատախազի պարզաբանումներին։ Ուրեմն, քրեական գործերը հարուցվում են փաստի արդյունքում։ Ձեր հարցը թերևս ուղղված է իրավապահներին, ինչքանով են նրանց հայտնի տեղեկություններ այլ ընտրակեղծիքների մասին, որոնցում ներգրավված են կամ որոնք առնչվում են այլ քաղաքական ուժերին։ Մի բարձր ավարտեմ։ Ինչպես դատախազը ասեց, ես ուզում եմ կրկնեմ, որովհետև ձևակերպումը իսկապես ճշգրիտ էր, ինչպես դատախազը ասեց, քրական գործ կարող է հարուցվել նմանատիպ
որևէ փաստի արդիվ, անկախ նրանից դա որ քաղաքական ուժին է վերաբերվում։ Դուք եթե ակնարկում եք, ենթադրում եմ, ցույց տալու եմ հանրապետական ուսակցությունը, ավելի միշտ որևէ այդպիսի բան կարող վերաբերվի, որևէ այլ քաղաքական, սենց ասեմ, իմ քայլին էլ կվերաբերվի այդպիսի դեպք, կլինի համապատասխան քննություն նաև որևէ իմ քայլականի։ Եթե ճիշտ եմ հիշում, իմ քայլը դաշինքը հայտարարում է, որ երբ դաշինքը հայտարարում էր, որ ընտրությունների արդյունքները ձևավորվել են կեղծիքների եւ ոնցորնից լավ չի փոշում։ Ես ընդդասում եմ բարգավաճառի դաշինքը։ Ես կարծում եմ, որ պիտի ավելի այնտեղ ամեն բառը կարևոր է, մի քիչ պետք է հայտարարություն նայել երկու դաշինքը։ Պարոն Նեզան հաշվի առնելով, մենք ունենել ենք, որտեղ գտել են այո այդպիսի բաներ, խնդրեմ իսկապես ժուր, աստծո սիրուն, դուք խոսում եք։ Հաշվի առնելով անմիջական կանխապատ։ Ես ավարտեմ, խնդրեմ ինձ մին թաթեք։ Նայեք, դուք խոսում եք ազգային ժողովի նախագահի հետ, ով իր պաշտոնի բերումով ինչ որ բաներ կարող է իմանալ եւ ինչ որ բաներ կարող է չիմանալ։ Ձեր հարցի հասցեատերը իրավապահ համակարգի ներկայացուցիչներն են, կլինի ոստիկանություն, դատախազություն, քննչական կոմիտեի, չգիտեմ, ազգային անվտանգության ծառայություն, ես չգիտեմ իրենց ինչ է հայտնի որևէ այլ դրվագով, որտեղ ներգրաված են որևէ այլ քաղաքական ուժ, չգիտեմ։ Պարոն Ջան, եթե քաղաքական իրականացում Վերմիշյանի գործով այլ անձի մոտ խուզարկություն են արել եւ քթել են թղթեր, որոնք վերաբերում են Ծառուկյանին։ Հիմա Վերմիշյանի մոտ կլինեն թղթեր, որոնք վերաբերվեն ինձ, կգային իմ հետ։ Պարոն Ջան, եթե այնուամենայնիվ հաստատվի ոչ որ միջազգային կառույցներին եւ գործընկերներին գործընթացի մասին իրենք հայտարարում են, որ հավաքականությունը եւ ընդհանրապես այս ամենը տեղեկացնում են։ Միջազգային գործընկերներ, իշխանության հետ պաշտպանությունները մտահոգություն են քննարկում։ Այս հարցով։ Այո, այս հարցով։ Ես որևէ այդպիսի տեղեկություն չունեմ այս պահին։ Անշուշտ, նաև չեմ ուզում ամբողջովին հերքել, որ հարցը այնպիսին է, որ կարող է հետաքրքրել տարբեր միջազգային գործընկերների, այո, որովհետև խոսքը մի մարդու մասին է, ով ընդդիմադիր կուսակցության ղեկավար է, ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավար։ Ես մեծ հույս ունեմ, որ քիչ առաջ դուք իմ ելույթն եք լսեցիք, ես խոսում էի քաղաքական և իրավական գործընթացների տարանջատման անհրաժեշտության վերաբերյալ և ասում էի, որ այո, ընդունում էի, որ այնպիսի մարդու է վերաբերում, կարող է այնպիսի հնչեղություն լինել, բայց իրավական է ձեր գործընթացը։ Եվ ահա նույն հանգամանքների բերումով հարցը կարող է հետաքրքրել նաև միջազգային գործընկերների։ Եվ եթե մեր որևէ միջազգային գործընկեր հետաքրքրված լինի, հարց կուղի մեզ, կարծում եմ, և մենք պատասխանենք։ Ես ներեկոսը անկեղծորեն չունեմ։ Մայր բարոն, 19-ական իրադարձությունների հետ արդյոք տեսնում եք ընդհանրություն և բանյոզան այս պահին իշխանության արդյոք դրանջում է, որպեսզի Գագիկ Ծառուկյանը չլինի քաղաքական։ Ուրեմն բացարձակ ընդհանրություն չկա։ Եթե դուք 15-ի կարծում եք, որ դուք ակնարկում եք այն իրադարձությունների մասին, երբ որ պարոն Ծառուկյանը հանդես եկավ ընդդիմադիր ելույթով, այն ժամանակ տեղ ունեցավ ՀՀԿ-ի համապատասխան ղեկավար մարմինիստը բամփել եւ այլ չէ շանտաժով, հետո Ժորժ ջան, բացարձակ ընդհանրություն չկա։ Ուրեմն այն ինչ որ եղել է այն ժամանակ, եղել է իմ ընկալմամբ ուղղակի շանտաժ, որ հարգելի Ծառուկյան, մենք ունենք այսինչ կոմպրոմանտները, եթե դու չունենաս այնպիսի մեզ հաճելի քաղաքական վարք, մենք կդիմենք այդ կոմպրոմանտներին, հա, եւ սա շանտաժի լեզու է։ Այս Սարգսյանն էլ հայտարարեց, որ ես խնդրեցի չընդհատել ինձ։ Ուրեմն այս վարքագիծը մեր համար կտրականապես ընդունելի չի։ Ճիշտ հակառակը, դուք տեսաք, որ անկախ նրանից որևէ դիմադիր ուժ մեզ հաճելի հայտարարություն է անում, հաճ հայտարարություն է անում, եթե կա զուգահեռ իրավական գործընթաց, այդ գործընթացը պետք է իր հունով ընթանա։ Միգուցե ճիշտ հակառակը, քաղաքական հաշվարկները, եթե ընդունենք, որ այդ շանտաժը նորմալ է, իսկ մենք չենք համոզվում։ Միգուցե քաղաքական հաշվարկները ցույց են տալիս, ցույց տային, որ միգուցե պետք է բանակցել Ծառուկյանի հետ, չունենալ կառավարության օրինակ հրաժարական պահանջով խորհրդարանական ուժ, այլ նորից այդպես, ինչպես 15-ին է եղել, ակնարկել, որ ավելի լավ է լեզու գտնենք, դրանք եւ այդպես կանք շարունակել։ Ես կարծում եմ, որ սա եւ իմ գործընկերներն են վստահաբար կիսում են այս դիրքորոշումը, սա այնքան էլ ազնիվ դիրքորոշում չի, ազնիվ նախ մենք ինքներս մեր հետ, ազնիվ
մեր հայտարարած արժեքների իմաստով կոնտեքստում եւ ազնիվ քաղաքացիների հետ մեր հարաբերությունը։ Ես այդ պրոցեսի մասին տեղեկություն չեմ կարող ունենալ, ես այդ օրը բանտում եմ ճիշտ ասած, այսինքն ձերբակալվածների հետ բանտում եմ։ Եթե այն ամենայնիվ հաստատվի կաշառքի իրողությունը, հնարավոր է ասել, որ Նիկոլ Փաշինյանը անօրինական ճանապարհով է վարչապետ ընտրվել, որովհետև կաշառքի եղանակով եկած ուժն է իրեն ընտրել վարչապետ։ Այո, առաջացել։ Նայեք։ Ուզեմ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է ընտրվել։ Հայաստան ժողովի քորթային ինտրուզիան մասնակցել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լուրջ եւ չափազանց ակնհայտ պահանջի հետևանքով կարծում եմ որևէ մեկը սա չի վիճարկում։ Ազգային ժողովը, այո, ֆորմալ քվեարկություն արել է եւ անկախ նրանից քվեարկողը որևէ այլ դրվագում որվա որևէ այլ պահի, որևէ այլ հարցում իրեն ոնց է դրսևորել, այդ քվեարկությունը, այսինքն չգիտեմ, բացառապես հաստատվի, որ անօրինական պատճառը հետևանքային կապ է, այդպես չկա։ Անօրինական նշանակում է, որ վարչապետի ինտրուցիոնն էլ էր անօրինական, որովհետև չի ասել, չի նշանակում։ Պատճառը հետևանքային կապը դեր լուրջ շղթակա, որը դուք բաց եք թողում կամ այնուամենայնիվ քաղաքական ինտրուցիան դարձա վարչապետ։ Հասկացա, բայց ինչ կապ ունի, եթե ես քվեարկում եմ այս X օրենքով եւ երեկոյան ես այլ հարցում ինչ անեմ, էլի։ Քվեարկությունը հոգու Նիկոլ Փաշինյանի կապ չունի նրա հետ, թե այդ ուժը այլ հարցերում իրան ոնց է դրսել։ Եթե ասում ենք, որ անօրինական ճանապարհ է, կնենք չեմ տեսնում այն կապը, որը դուք եք տեսնում։ Մենք կարող ենք առանձին շարունակել։ Անօրինական իսկ քորթարան մտնել անօրինական։ Ես անկեղծորեն չեմ տեսնում այն կապը, որը դուք ընդունում եք, որ կա։ Անմիջան, անձամբ հնարավոր դատապարտը ձեզ կարողացա քննարկում իմ քայլի պատգամավորների կողմից այս ուրեմն դատախազ երկու ներքեր ներկայացած միջնորդությունը։ Քիչ են եղել դեպքեր, որ այս ազգային ժողովում անձեռնմխելիությունից զրկել են պատգամավորների, հա՞, ամեն դեպքում ձեր գործընկերոջ մասին եք խոսքում, ինչու ձեր կողմից չտեսանք ձեր ուրեմն քուսակցության, ձեր ֆրակցիայի ներկայացած կողմից հարցեր, շատ շարգրգի քննարկում, որպեսզի իրենք էլ ամբողջովին ասած ամբողջովին են կարծում, որտեղ ձեր գործընկերոջն իր խորհրդարանին է վերաբերվում։ Կարծում եմ ձեր հարցի պատասխանը պետք է փնտրել իմ ելույթում եւ կրկին քաղաքական ու իրավական գործընթացները տարանջատելու ճանապարհով։ Բայց ես ովը բանալին եմ տեղեկություն տալիս, մեկնաբանություններ էին անում իրանցներում։ Ինչու՞ հիմա հանդես։ Առաջարկում պատգամավորներին։ Բան Միզան, ձեզ անձամբ գլխավոր դատապարտը համոզեց, որ պետք է քրեական հետապնդում իրականացվի Ծառուկյանի նկատմամբ։ Ըստ էության, գլխավոր դատախազն ի՞նչ ասաց։ Ասաց կամ հայտարարում է, որ դա անդին։ Ըստ էության, գլխավոր դատախազն ի՞նչ ասաց։ Ասաց, որ կան լուրջ հիմքեր պնդելու, որ մենք պիտի իրականացնենք, իրարենք այսինչ սանկցիա։ Այս քանի մեջ ես որևէ կասկածելու հիմք չտեսա։ Թե հետո այդ մեղադրանքները, այդ կասկածները հիմնավոր կլինեն, թե չէ, գիտեք, դա էլ վերապահվածա դա որոշումն է, վերապահվածա դատարանի։ Եկեք ես ինձ կամ որևէ պատգամավոր ինքնին չվերապահի ոչ դատախազի, ոչ փաստաբանի, ոչ էլ դատարանի գործառույթներ եւ իրավասություններ։ Պարոնսոյան Կիրակյանը Ձագիցարյանը հայտարարեց, որ այս ընթացքում էլ իրեն առաջարկներ են եղել իշխանության կողմից, սակայն ինքը ոչինչ չի պատասխանում ընդունել, որովհետև ոչինչի կարիք չունի։ Ինչ առաջարկ։ Դուք տեղյակ եք ինչ առաջարկությունների մասին էր այդ օր ակնարկում։ Ես չէ, բայց դուք եք հարց տալի, գուցե դուք եք տեղյակ։ Մենք հարցրեցինք ինքը եւս որևէ պատասխան չտվեց, միայն ասաց, որ բոլոր առաջարկությունները իր համար անընդունելի։ Դե բա եթե ինքն էլ չինչ առաջարկ, ես ինչ ասեմ։ Իշխանությունից են եղել առաջարկ։ Ժորժան, այս կես ժամը ես ասում եմ այն մասին, որ շանտաժի եւ կուլիսային պայմանավորվածություն եւ կոմպրոմատներ ունենալով ընդդիմադիրների կոնկրետ վարկագից ստիպելու
ճանապարհը մերը չի եւ մենք երբեք ոչ մի գնով չենք գնալու այդ ուղությամբ դուք նորից այդ հարցն եք տալիս շնորհակալություն ստեր